Պարոն Վադասյան, այս տարիների ընթացքում իհարկե շատ են եղել օրենքի տարբեր նախագծեր խաղային գործունեության կարգավորման մասին, ընդհանրապես խաղադրույքների նվազեցման, խաղամոլության դեմ պայքարի, բայց ցուցանիշները հակառակն են, եւ ես կխնդրեմ դուք ներկայացնեք այն ձեր բոլոր հնարավոր հիմնավորումները, որոնք որ վերլուծել եք եւ կարծում եք, որ որոշակիորեն իրավիճակը կթեթևացնեն։ Ես բերեմ թվային տվյալներ, թե ինչ դինամիկա է ունեցել Հայաստանում բուկմեքերական ընկերությունների կողմից ընդունված խաղադրույքների ծավալը։ 2017-ին այդ թիվը եղել է, խաղադրույքների թիվը եղել է 138.5 միլիարդ դրամ, 2018-ին կրկնապատկվել է 333.6 միլիարդ դրամ, 2019-ին 1.1 տրիլիոն դրամ, 2020-ին մոտ 2 տրիլիոն դրամ, 2021-ին 3.9 տրիլիոն դրամ, իսկ արդեն 2022-ը հատել է 4.2 տրիլիոնը։ Այսինքն, ինչքան բերվել են օրենսդրական նախաձեռնությունները ազգային ժողովում զսպելու խաղամոլությունը, այնքան շեշտակի աճել է խաղամոլության խաղադրույքների թիվը Հայաստանում։ Ես խնդրեմ ինձ ներկայացնել վերլուծություն, թե տվյալ դեպքում ինչ գործիքա կազմեք կիրառվում հստակ, որպեսզի այս թվերի, այս խայտառակ թվերի հետ մենք հնարավորություն ունենանք նվազեցման մասով աշխատելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան հարցի համար։ Նշեմ, որ մենք այդ թվերի վերլուծությամբ պետք է որոշակի զգուշավորություն ցույց տանք, որովհետև թվերը հաճախ մամուլում են շրջանառվում և տարբեր կարծիքներ են հնչում։ Նշեմ, որ այն թվերը, որոնք դուք վկայակոչեցիք, կարող եմ հաստատել 21 թվականի մասով ձեր նշած թիվը, 22-ը մի փոքր այլ թիվ է, և 23-ին 22-ի նկատմամբ որոշակի նվազում ունենք նաև, շատ չնչին, բայց սա աճողական խաղադրույքներն են, այսինքն եթե անձի բանկային հաշվից լիցքավորում է խաղային հաշիվը, կատարում է խաղադրույք, օրինակ շահում է ստանում և կրկին կատարում է խաղադրույք, մենք հանրագումարն են հարկվճարողները հաշվառում և ներկայացնում։ Երկրորդ հանգամանքը նաև, որ մենք ստիպված ենք հիմնվել հարկվճարողների տրամադրած տվյալների վրա, և մեր սեփական վերլուծությունը չենք կարող անել, քանի որ ժամանակը սպառվում է ձեր արձագանքից հետո շարունակեմ արդեն բուն հարցի պատասխանը։ Բուն հարցի պատասխանը ինչպիսի է։ Սպասեք մի րոպե, խնդրեմ։ Միացեք միքրոֆոնը։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, ես ուղղակի տեղեկացնեմ, որ իմ տվյալները վերցված են ֆինանսների նախարարության կայքից, այսինքն եթե ինչ-որ անճշտություն կա, ապա ֆինանսների նախարարությունը նախարարին տեղ է հուսան, որ լսում է և որոշակի ուղղելու անհրաժեշտություն, որ լինի, պետք է որ անի, բայց համաձայն եք, որ թվերը շատ տպավորիչ են վատ իմաստով, և բոլոր հետևությունները պետք է արվեն հենց այս թվերը հաշվի առնելով, եթե նույնիսկ ձեր մատնանշած 21-22-ին շատ փոքր նվազում է ունեցել, այնուամենայնիվ այս 5 տարիների ընթացքում շեշտակի է աճել 138 միլիոնից դառնալով 4 և ավել տրիլիոն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կրկին Տիկին Թովմասյան, մենք պետք է հասկանանք, որն է լիցքավորվել հայկական հաշվի քարտերով, որոնք են արտասահմանից լիցքավորված, և այդպիսի խորքային վերլուծություն անենք, որպեսզի իրապես պատկերացում ունենանք խաղային ոլորտում խաղամոլության տարածման շրջանակների և մեր թիրախային պայքարի մասին։ Իսկ այս նախագիծը ինչով է այդ հարցը լուծում, որ նախ մենք որոշակի շրջանակի քաղաքացիների համար առհասարակ արգելափակելու ենք խաղալու հնարավորությունը, իսկ դրան նպաստելու են էլեկտրոնային համակարգերը, որը մենք ունենալու ենք, այսինքն բոլոր խաղային արտադրանքները կլինեն դրանք գետնի վրա, թե կլինեն օնլայն, օնլայն միացված են լինելու մոնիտորինգային կենտրոնին, և օպերատորը կարողանալու է վերահսկողություն իրականացնել թե անձանց շրջանակի նկատմամբ խաղացող, թե խաղադրույքների աճի, թե սահմանափակումների պահպանման նկատմամբ։ Իհարկե աշխարհում սրա մասով ունիվերսալ լուծումներ չկան, բայց հենց այս էլեկտրոնային համակարգերի զարգացումը միտված է ամենաառաջին հերթին խաղամոլության դեմ պայքարելու և դրան նկատմամբ սահմանափակումներ կիրառելու համար։